Արդարադատության նախարարության դրամաշնորհային մրցույթի շրջանակներում թիվ 16 քրեակատարողական հիմնարկում կայացավ ստեղծագործական երեկո։ Երեկոն տեղի ունեցավ «Արվեստը պատնեշներից այն կողմ» նախագծի շրջանակներում։ Նախագիծը հաղթող է ճանաչվել Արդարադատության նախարարության դրամաշնորհային մրցույթում, որի նպատակն է հոգեբանական աջակցություն և վերականգնում տրամադրել դատապարտյալներին։ Ծրագրի շրջանակներում, որը կտևի 6 ամիս, նախատեսվում են տարբեր մշակութային և կրթական միջոցառումներ, այդ թվում ներկայացման բեմադրություն դատապարտյալների մասնակցությամբ։ Ծրագրի ներկայացուցիչների գնահատմամբ առկա են բոլոր պայմաններն ու ռեսուրսները նպաստելու դատապարտյալների վերականգնմանն ու վերասոցիալականացմանը։ Հաստատությունում գործում են մի շարք մասնագիտական վերապատրաստման դասընթացներ, որտեղ դատապարտյալները հնարավորություն ունեն ձեռք բերելու նոր մասնագիտություն։ Բացվել են տարբեր պրոֆիլների արտադրամասեր, որտեղ աշխատում են բանտարկյալները։ Նշենք, որ Արդարադատության նախարարությունը ամեն տարի հայտարարում է դրամաշնորհային մրցույթ։ Դրա նպատակն է խթանել նորարարական գործառույթների ներդրումը համակարգ և ուժեղացնել մարդու իրավունքների պաշտպանությունը, ամրապնդել իրավական անվտանգությունը և արդյունավետորեն կանխել հանցագործությունները։